Ինչ եք հիշում, ինչպես եկաք Երևան հասակ։ Դե ինչպես բոլորը։ Նախ ահաբեկված դուրս եկանք տանից ու հետո այդպես հարազատների մեքենայով հասել ենք Երևան։ Հիմա հանգրվան եմ գտել ծնողներիս տանը, բայց անորոշ ժամանակով իհարկե։ Նախ գիշեր էր, քնած էր, դե հանգստի ժամը բնականաբար դու չես զգում այն խուճապը, որը որ տիրում է, չէ՞, ամեն մի ընտանիք յուրով է խուճապի մեջ մատնվում։ Դե առաջին կրակոցը, որ հնչեց, դա մեզ համար սովորական էր, այնպես չէր, որ դա առաջին անգամ էր, մենք անակնկալի էին գալիս։ Ուղղակի այսպես ինձ թվաց, թե նորից սահմանում եմ, որ մեր դիրքերում միշտ կրակոցներ են լինում, հետո հասկացա, որ չէ, հենց ամուսինս ասաց, որ գյուղի վրա են կրակում։ Դե ճիշտ ասած գիտեինք, միշտ էլ կանխազգում էինք, որ կարող է լինել այդպիսի մի բան, որ ռմբակոծեն։ Ամենաառաջինը այն քայլին դիմեցինք, որ թաքստոց գտնենք զուտ արկերից խուսափելու, բայց հետո հասկացանք, որ ոչ թե ռմբակոծության տակ եւ խոշորացուցի տակ են նրանք առել, ոչ թե միայն զորամաս, այլ նաեւ գյուղական բնակավայր էր, որտեղ այնպիսի ծայրամասային մասերում էր ընկնում այդ արկերը, որ նույնիսկ չէր պատկերը։ Այդտեղից հասկացանք, որ նրանք ոչ թե ուզում են ուղակի վախեցնեն, այլ ինչ որ իրոք ծրագրել են, ինչ որ միջար գործ են ծրագրել։ Ոչ խուճապ կար, ուղակի օրինակ, որ երբ մոտեցա տղաներից, ասացի մեծ տղա էս էլ, որ ասաց պիտի հագնվեց, ինքը առանց խուճապի հագնվեց։ Փոքրին էլ ես եմ հագցել, դուրս ենք եկել տանից։ Այսպես պատկերացեք, ժամ 3-ին տանից դուրս եմ եկել, չեմ պատկերացել, որ դա վերջին անգամ է, որ ես դուռը փակում եմ ետևից եւ այլևս չեմ բացելու տան դուրս։ Իրենց մոտ հենց մեկը մի ընտանիքը եղել, հենց Խալափյանների ընտանիքը, մենք մոտ ենք միմյանց հետ, իրենց Խալափյան գագիկ իր ընտանիքը դուրս հանեց, բայց չբերեց, հասցրեց Երևան, որովհետեւ զանգեց իր հորաքրոշ տղան, եկավ ընտանիք տեղափոխեց, ինքը պետք է վերադառնար տուն, որովհետեւ ծնողներն էին մնացել, հա, ամուսնուս հետ վերադարձավ գյուղ։ Մյուս ընկերոջ ընտանիք տեղ հիմա հանգրվան էլ Ստեփանակերտում։ Ինչպես ասում են, վերքը արյուն է հոսում, չէ՞, այդ վերքից մի մեծ վերք է բացվել մեր սրտում, միգուցե սպիանա այդ արյուն, այդ վերքերը չորանա, միգուցե վերադառնան, երբ որ մեզ խոստանան, որ մենք ամուր կտուր կունենանք, երբ մեր երեխաները չեն վախենա, երբ երեխաները դաս չեն ընդհատի ու ասեն, որ կրակում են, կամ մտածեն, կամ ինչ-որ մեքենա բարձրանա ու հասկանան, որ շտապօգնության մեքենան գնում է ինչ-որ զինվոր իջեցնելու, չգիտեմ, երբ այդ վախը, այդ երկյուղացությունը մեր երեխաներից դուրս հան, խոստանան, որ չի լինելու այդ ամեն ինչ, կվերադառնանք։ Այս ամենաշատը մեր գարունն եմ սիրում, ապրիլ ամիսը, ես մեր գյուղի ապրիլ ամիսը շատ եմ սիրում, շատ սիրուն է մեր գյուղը, այնտեղ ենք ապրել, տուն ենք դրել, կկարոտենք, իհարկե կարոտում ենք, բայց վերադառնալու մասին խոսք չգիտեմ, կվերադառնանք թե չէ։